Գերունի Չչյան, Անահիտ Կոստանյան, Արեգ Լուսինյան, Մարտին Վարդազարյան, Սեփան Շաքարյան, Գագիկ Հովունց, լեգենդար կոմպոզիտորներ, ովքեր այսօր մեկ տեղում են մեկ նպատակով՝ հանդիպել երիտասարդ սերնդի ներկայացուցիչներին, ովքեր կատարելու են իրենց իսկ ստեղծագործությունները։ Կոմպոզիտորները մի փոքր մտահոգ են, դասական երաժշտության նկատմամբ պակասել է սերն ու հետաքրքրությունը։ Հետաքրքրությունը մի քիչ պակասել է, այսինքն ավելի նեղացել է, եւ ավելի շատ սպառողական երաժշտության նկատմամբ է ուշադրությունը գրավում։ Հասկանալի է, որ դա հեշտ հասանելի, հեշտ ընկալելի է, բայց մարդը դառնում է մարդ, երբ որ հնարավորություն ունի, իր մեջ պահանջ ունի երաժշտության հետ շփվելու, որտեւ երաժշտությունը մեզ ուղղում է, հանրահայտ խոսքեր են, որ ամբողջ կյանքը մեզ պետք է ուղեկցի երաժշտությունը։ Եվ կարևորը, որպեսզի մեր ներսում եղած երաժշտությունը արթնանա և ինքներս լսելով ավելի կմարդկայնանանք։ Հայկական էսքիզ, պիես Շեփորի համար, Գեղունի Չչյանի ստեղծագործությունը կատարելու դժվարին առաջադրանքը դրված է Նորիկ Սահակյանի վրա։ Առաջադրանքը կատարված է Փայլուն։ Կրտսեր սերնդի ներկայացուցիչն արժանացավ բարձր գնահատականի ավագ սերնդի կողմից։ Գեղունի Չչյանը ծնվել է 1929 թվականին Լենինականում։ Ստանալով երաժշտական կրթություն սկսել է ստեղծագործել։ Հեղինակել է 9 վոկալ շարք, մանկական երգեր, պիեսներ։ Հայ երաժշտական արվեստը ներկայացրել է ԱՄՆ-ում, Կանադայում, Անգլիայում, Լեհաստանում, Բուլղարիայում։ Հեղինակային, կամերային և սիմֆոնիկ ստեղծագործությունների համերգներով հանդես է եկել Հայաստանի քաղաքներում՝ Մոսկվայում, Սան Ֆրանցիսկոյում, Ռիգայում։ Արժանացել է մի շարք պատվոգրերի, մրցանակների՝ Մոսկվայի համամիութենական մրցույթի առաջին մրցանակի Դապ Նեկրի, Հայաստանի արվեստի վաստակավոր գործչի կոչման, Հայաստանի Հանրապետության Մովսես Խորենացի շքանշանի, Մշակույթի նախարարության ոսկե մեդալի, Հայաստանի ժողովրդական արտիստի կոչման։ Այսօր մեդալների շարքին ավելացավ ևս մեկը։ Գյումրու քաղաքապետի ոսկե մեդալով արխիվադրվում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Գեղունի Չչյանը։ Որովհետև ինքս ծնունդով գյումրեցի եմ, ճիշտ է, ընդամենը 10 տարի եմ ես ապրել Գյումրիում, բայց զարմանալի բան է ծննդավայրը, հողը, օդը, բարբառը, մի ուսանող ունեի գյումրեցի, հարցրեցի, Գյումրիում ի՞նչ կա, չկա, ասեց, այնպես Գեշմալովսկի է, որ Մարզպետի ու քաղաքապետի պատվոգրերի արժանացան բոլոր կոմպոզիտորները։ Կոմպոզիտորների միության նախագահի կողմից շնորհակալագրերի արժանացան երաժշտական դպրոցների տնօրենները։ Յուրաքանչյուր մշակութային օր, յուրաքանչյուր մշակութային միջոցառում, որը կազմակերպվում է մեր քաղաքում ու մարզում, դա մեծ մեր ժողովրդի համար շատ մեծ նշանակություն ունի։ Ինչ եք ասել, ՍՆԲ, այսինքն տեսակ ինչ ունի։ Ես գիտեմ, որ ստեղծագործները նստած են, ու մի հարց կհուզեի իրանց, էլի, թե այս ես մեր երեխուն հավնան, թե չէ, հարգելի կոմպոզիտորներ հավնան։ Հայ արվեստի, եթե այս երեխաները նույնիսկ երաժշտությունը չշարունակեն, նրանց հոգին հարուստ է, որտեղ երաժշտությունը հարստացնում մարդուն, նա անմիջական կապ է տալի Աստծո հետ, և շնորհիվ դրա նա միշտ մաքուր է մնում, և այդ երեխայությունը պահպանելով մինչև կյանքի վերջ։ Վերջում Մարտին Վարդազարյանը գյումրեցիների համար նվագեց այն երաժշտությունը, որը ստեղծվել էր երկրաշարժից հետո, ստացված հասույթն էլ տրամադրել էր Գյումրուն։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։